Ամերիկյան հեղինակավոր պարբերականներից մեկը Վաշինգտոն Փոստը կոշտ քննադատել է Ադրբեջանի առաջնորդին, որակելով նրան անզուսպ բռնապետ, որի գործողությունները սեփական ընդդիմախոսների դեմ պետք է մտահոգիչ լինեն բոլորի համար։ Իլհամ Ալիևը ափերից դուրս է եկել, գրել է խմբագրականը միանգամից հիշեցնելով, որ մինչ այդ էլ Ադրբեջանի նախագահն առանձնապես բարյացակամ չի եղել անկախ լրագրողների կամ ընդդիմախոսների հանդեպ։ Փետրվարյան խորհրդանական ընտրություններից հետո միջազգային դիտորդներն արձանագրել էին իրական քաղաքական մրցակցության կատար բացակայություն, փաստում է Վաշինգտոն Փոստը շարունակելով. Հիմա էլ կորոնավիրուսի համաճարակի, նավթի գնանկման ու Հայաստանի հետ լարվածության ֆոնին պարոն Ալիևը հանկարծ բացահայտել է թշնամիների 5-րդ շարասյունը, իդեմս ընդդիմության ու սկսել նրանց բանտերը նետել։ Ալիևի զայրույթի նոպաները սպառնում են հողին հավասարեցնել Ադրբեջանի անկախ քաղաքական ուժերի վերջին մնացորդները, զգուշացնում է Վաշինգտոն Փոստը մանրամասն պատմելով ընթերցողին, թե ինչպես էր դեռ մարտին Ադրբեջանի առաջնորդը հրապարակավ խոստացել պայքարել կորոնավիրուսի համաճարակի դեմ և այդ համատեքստում խոսել դրսի ֆինանսավորմամբ աշխատող ներքին թշնամիների մասին, որոնց մեկուսացումը նրա խոսքով դարձել է պատմական անհրաժեշտություն։ Ամերիկյան պարբերականը փաստում է, որ այս ելույթից հետո հուլիսի 12-ին սկսվեց հայ-ադրբեջանական բախումը, որը կողմերի միջև առաջին ընթարումն էր 2016 թվականից ի վեր։ Զոհվեց 11 ադրբեջանցի զինվորական, այդ թվում 1 գեներալ և 1 քաղաքացիական անձ, ինչից հետո Բաքվում բանակի պաշտպանությանը նվիրված ցույց սկսվեց։ Մի խումբ ցուցարարներ կարճատև գրավել էին խորհրդարանը, զարյացած ամբոխը նաև մի քանի ոստիկանական մեքենա էր շրջել։ Ալիևն այդ ցույցն օգտագործեց որպես պատրվակ 5-րդ շարասյանը հետապնդելու համար, գրում է Վաշինգտոն Փոստն ընդգծելով։ Միջադեպի հաջորդ օրը երկարաշունչ ելույթում նա հարցակվեց Ադրբեջանի ամենամեծ ընդդիմադիր ուժի ժողովրդական ճակատի վրա։ Ամերիկյան պարբերականը փաստում է, որ լարված այդ օրերին ընդդիմադիր ուժի առաջնորդ Ալի Քերիմլին ելույթ էր ունեցել հոգուդ բանակի և հայտարարել՝ «Մենք կանգնած ենք մեր պետության ու զինված ուժերի կողքին»։ Ադրբեջանի նախագահի համար, սակայն, այս խոսքերը ոչ մի նշանակություն չունեն, փաստում է Վաշինգտոն Փոստը շարունակելով։ Ալիևը թիրախավորեց ընդդիմադիրներին, հայտարարեց, թե պետք է վերջ դնել 5-րդ շարասյանը, խոստացավ գնալ կուսակցության կեղտոտ ու կոռումպացված առաջնորդների, վախկոտների ու դասալիքների հետևից։ Ավելին, Ալիևը պնդել էր, թե ընդդիմադիր կուսակցությունը հայերից վատն է, գրում է խմբագրականն ու հավելում. Առաջնորդի այս ելույթից հետո ադրբեջանի անվտանգության ուժերը սկսեցին ձերբակալել ընդդիմադիր կուսակցության անդամներին և աջակիցներին։ Ըստ Վաշինգտոն Փոստի աղբյուրների, այս պահի դրությամբ Ալիևի վարչակազմը ազատազրկել է առնվազն 120 մարդու, որոնց թվում ընդդիմադիր կուսակցության առաջնորդներ և լրագրողներ կան։ Մի խումբ իրավապաշտպան կազմակերպությունները ու կառույցներ դատապարտել են ընդդիմության դեմ բռնաճնշումների հերթական այս ալիքը։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտն էլ օրեր առաջ կոչ էր արել Ադրբեջանին համաճարակը պատերվակ չդարձնել, ընդդիմադիր ձայներն ու հանրային քննարկումները լրացնելու համար։ Ալիևի արտաքին քաղաքական գերատեսչությունը շտապեց արձագանքել պետդեպին անհիմն մի մեկնաբանությամբ, գրում է Վաշինգտոն Փոստը և մանրամասնում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հիշեցրել էր ռասայական խտրականության դեմ ամերիկյան ցույցերն ու հայտարարել. «Այս իրավիճակում չենք հասկանում, ում համար է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը անհանգստանում և ինչու»։ Ամերիկյան հեղինակավոր պարբերականն արձագանքել է. «Թույլ տվեք բացատրել. Միացյալ Նահանգներում ցույցերը կենարարուժ են տալիս ժողովրդավարությանը, որը ունի խնդիրներ, բայց երաշխավորում է խոսքի և հավաքների ազատության, այդ թվում նախագահային քննադատելու իրավունքը»։ Երկաթյա բռունցքով ընդդիմախոսներին ոչնչացնելու Ալիևի քաղաքականությունը միջդեռ հակասում է ժողովրդավարությանը, և հենց դա է պատճառը, որ այս անզուսպ բռնապետի գործողությունները պետք է մտահոգության առարկա դառնան բոլորի համար», եզրափակել է Վաշինգտոն Փոստի խմբագրականը։ Չնայած միջազգային հանրության այս քննադատությանը, Բաքվում ընդդիմադիրների դեմ արշավը չի դադարում։ Երեք ժողովրդական ճակատը հայտարարեց աջակիցների, այդ թվում նախագահության անդամների նոր ձերբակալությունների մասին, ինչից հետո կուսակցության առաջնորդ Ալի Քերիմլին հանդես եկավ իշխանության նուղված արտարոց առաջարկով։ Յաշանան մահրումիատլեր հեմ դա օնա ջուրա աղրդը չի։ Եթե խնդիրը ես եմ, դադարեցրեք բռնաճնշումները, ձերբակալեք ինձ, բայց ազատ արձակեք ժողովրդական ճակատի բոլոր բանտարկյալներին», երեք հայտարարել է Քերիմլին։ Ավելին, ընդդիմադիր առաջնորդը վստահեցրել է, թե պատրաստ է վերջ դնել սեփական քաղաքական կարիերային, հրաժարական ներկայացնել կուսակցության ղեկավարի պաշտոնից, որը զբաղեցնում է արդեն 20 տարի։ «Միայն թե ազատ արձակեք մեր աջակիցներին», հայտարարել է Քերիմլին, անուղակի հաստատելով Վաշինգտոն Փոստի գնահատականը։ Նորահայտ բռնաճնշումներով Ալիևը ոչնչացնում է ընդդիմության վերջին մոհիկաններին։